Բարև ձեզ։ Ես Ֆլորա Խաչատրյանն եմ։ Ուզում եմ խոսել մեր համայնքում շատ կարևոր նախաձեռնության մասին։ Մասնակցային բյուջետավորումն արդեն մեկնարկվել է մեր համայնքում եւ այժմ ծրագրերի քվեարկության փուլն է։ Դա նշանակում է, որ 16 տարին լրացած համայնքի յուրաքանչյուր բնակիչ կարող է արտահայտել իր ձայնը ու որոշել, թե ինչ նախագիծ կարող է իրականացվել մասնակցային բյուջետավորման ծրագրի շրջանակներում։ Սա Իջևանի թիվ 1 մանկապարտեզ տանող աստիճաններն են, ու ամեն օր այս ճանապարհով անցնում են հարյուրավոր փոքրիկներ, ծնողներ ու պարզապես համայնքի բնակիչներ։ Այս աստիճանները տարիներ շարունակ մնացել են անտեսված, անբարեկարգ, մաշված ու վտանգավոր։ Սա մեր քաղաքի մի հատվածն է, որը պարզապես սպասում է, որ բարեկարգվի։ Իմ մասնակցային բյուջետավորման ծրագիրը հենց այս փոփոխության մասին է։ Այն նպատակ ունի վերականգնել այս հատվածը, դարձնելով այն մաքուր, գունեղ եւ ապահով։ Այս ճանապարհը ոչ միայն մանկապարտեզ հաճախող երեխաների, այլ նաև մեր համայնքի բնակիչների ամենօրյա ուղին է։ Մենք ուզում ենք, որ այստեղ քայլելը լինի հարմարավետ, հաճելի եւ անվտանգ բոլորի համար, փոքրից մինչեւ մեծ։ Եթե ուզում ենք, որ մեր երեխաները ու համայնքի բնակիչները քայլեն ապահով ու մաքուր միջավայրում, ապա քվեարկիր իմ նախագծի օգտին։ Հղումը կգտնես մեկնաբանությունների դաշտում։ Քո ձայնը կարևոր է, որովհետև հենց մենք ենք ձևավորում մեր քաղաքի վաղվա օրը։